Գտնվեցի հիմա, իբրև թե վերանորոգման համար փակված է կամուրջը։ Կիրակի օր է։ Ոչ մի աշխատող չկա։ Ընդ որում այնտեղ ճանապարհն էլ, որ գալիս էինք, քանդած էր այդ մայթի կողքը, դարձյալ ոչ մի աշխատող։ Հակառակ, եթե դուք իսկապես մտադիր եք ավելի բարեկարգ սարքեք, արագ տեմպերով, կիրակի օրով, 3 սմեն, 3 հերթափոխ աշխատանք արեք և այս ամենը շուտ արագացրեք, թող աշխատեն։ Ո՞ւր են ձեր աշխատողները։ Ինչի՞ այո, կիրակի օրով պետք է աշխատեն 3 հերթափոխ, որ ամեն ինչ արագ լինի, պարզ է։ Ես, ոչ, ով որ աշխատավարձ է ստանում, ով պատասխանատու է, նա էլ պետք է աշխատի։ Հլա մի հատ էլ մի պաշտպանեք։ Ի՞նչն է ամոթ։ Ի՞նչն եմ սխալ բան ասում, որ կիրակի օրով մի հատ աշխատող չկա, քանի ամիս է սա տևելու։ Ոչ, 3 հերթափոխ, ինչպես ամբողջ աշխարհում է արվում։ 3 հերթափոխ։ 3 հերթափոխ աշխատեք, ամբողջ աշխարհում մարդիկ այսենց վիճակները 3 հերթափոխ աշխատում են, որ արագ լինի, որ արագ լինի։ Մի մարդ չկա աշխատող, փակել եք, վեջներդ էլ չի։